Nelle belle tabagne d'un riposo alla gloria militar. Հարգելի հայեր, հարգելի հետևորդներ, ողջույն, ձեզ հետ Խաչիկն է, և ինչպես խոստացել էի նախորդ տեսանյութում, այսօր ներկայացնելու եմ, թե ինչպես է պետք ճիշտ եփել մեր հայկական հաճարով փլավը կամ հաճարը. Բոլոր գաղտնիքներով խոստանում եմ կիսվել, որևէ բարդ բան չկա, և այսօրվա փլավի համար մեզ անհրաժեշտ է իհարկե հաճար, վերցրել եմ 200 գրամ, հաճարը եփվելու ընթացքում մեծանալու է մոտ 3 անգամ, սա ի նկատի ունեցեք, մեզ նաև անհրաժեշտ է լինելու սող, վերցրել եմ 3 փոքր գլուխ, իհարկե յուղ կամ կարակ, տնական յուղ եմ վերցրել, որը ինքս է պատրաստել, նաև մեզ անհրաժեշտ է լինելու աղ և թեևս այսքանը. Եվ առաջնահերթ այն ինչ մենք պետք է անենք, դա հաճարը թրջելն է երմանջերի մեջ, քանի որ հաճարը իր տեսակով եփվում է բավականին ուշ. Նաև ասեմ, որ նախորդ իհարկե հաճարը ես լավ լվացել եմ, մի քանի անգամ փոխել եմ ջուրը, դա առաջին գործողությունն է. Երկրորդով լցնում ենք արդեն լվացված հաճարը ափսեի մեջ, և ավելացնում ենք այնքան երմանջուր, որ հաճարը ամբողջովին լինի ծածկված, և թողնում ենք այսպես մոտավորապես 20-30 րոպե, որից հետո անցնում ենք մնացած գործողությունների. Գդալը մնացել, գդալը հանում ենք, մի փոքր այսպես խառնում. Իհարկե ժամանակը անիմաստ չենք վատնում և կտրատում ենք սոխը, սոխը քանի որ ինձ մոտ փոքր է, ես այն կտրատելու եմ կիսալուսնաձև, այսպիսի կտորներ. Սոխը մենք տապակելու ենք միջև լավ կարմրելը, սոխերած ենք անելու, այսպես ասած։ Հարգելի ընկերներ, հաճարով փլավ այսօր մատուցելու եմ քյուֆտայի հետ, քյուֆտան հիմա զուգահեռ եփվում է, թե ինչպես եմ պատրաստել քյուֆտան դուք կարող դիտել նախորդ տեսանյութում, ես հղումը նաև կթողնեմ այս տեսանյութի ներքևում, իհարկե։ Հարգելի ընկերներ, 30 րոպե անց պատրաստվող թավայի մեջ արդեն ավելացնում ենք տնական յուղը և կտրատված սոխը, այսպես շատ լավ կարմրեցնում ենք սոխը։ Հարգելի ընկերներ, երբ սոխը հասել է գրեթե ամբողջությամբ կարմրության, ավելացնում ենք ջրքանված հաճարը, ինչպես նաև աղը և սև պղպեղը, այս ամենը խառնելով կտապակենք 1-2 րոպե, որից հետո կավելացնենք արդեն հեղուկը։ Հարգելի ընկերներ, հաճարը եփելիս գործում է հետևյալ կանոնակարգը. 1 չափաբաժին հաճարին ասնում է 2.5-ից 3 չափաբաժին հեղուկ, այսինքն ինձ մոտ 200 գրամ հաճարը ես պետք է ավելացնեմ մոտավորապես 600-ից 700 միլիլիտր ջուր, ես կավելացնեմ մի փոքր ավել, կավելացնեմ 900 միլիլիտր, ջուրը կարող եք ավելացնել գոլ կամ միանգամից տաք, ես ավելացնում եմ սառը, այսպես մեկ անգամ լավ կխառնենք, կրակը կիչեցնենք մինիմալի, կփակենք կափարիչով և կթողնենք, որ հաճարը շատ հանգիստ կերպով եփվի, անհրաժեշտության դեպքում կավելացնենք աղը, և եթե լինի անհրաժեշտություն ավելացնելու էլի հեղուկ, կավելացնենք։ Հարգելի ընկերներ, ինչպես նկատում եք, հաճարը ես պատրաստում եմ մի փոքր այլ տարբերակով, սակայն չեմ շեղվում օրիգինալ տարբերակի կանոնակարգերից, հենց դա է այսօրվա թողարկման ողջ նպատակը և իմաստը, ներկայացնել ձեզ ճիշտ բաղադրատոմսը, ճիշտ ձևերով, ինչը որքան է պետք, ինչպես է պետք, և ես կարծում եմ լավ եմ լուծում այդ խնդիրը, եթե դա այդպես է, գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում, արդյոք իմ բացատրածը և իմ տեսանյութը հասանելի են ձեզ և դուրեկան, դա կլինի ինձ համար շատ հաճելի և շատ կարևոր։
Նաև ասեմ, որ երբվելու ընթացքում մենք հաճարին ձերկ չենք տալիս, չենք խառնում, թողնում ենք, որ երբվի այնպես, ինչպես կա, և քաշվի ամբողջ հեղուկը։ Թե որքան մենք երբեցինք հաճարը, ես կասեմ ամենավերջում։ Հարգելի ընկերներ, հեղուկը գրեթե քաշվել է, սակայն ես նոր փորձեցի և լիարժեք եփված չի հաճարը։ Այդ իսկ վաճառով պետք է ավելացնենք էլի հեղուկ և մի փոքր աղ։ Ես ավելացրեցի մոտարապես 300-400 մլլ, ավելացնենք 1 թեյի գդալի չափով աղ և կթողնենք, որ հանգիստ եփվի մինիմալ կրակի ներքո, միջև լիարժեք հապկած և պատրաստ լինելը։ Ասեմ, որ այս պայդրությամբ անցել է 40 րոպե սկսած հաճարի եփելուց։ Հարգելի ընկերներ, այս հեղուկն էլ գրեթե քաշվում է, սակայն տեսեք, թե որքան հեղուկ կա դեռ ներքևում։ Այս փուլում մենք արդեն խառնենք սոխը հաճարի հետ, այսպես, և թողնում ենք, որպեսզի այս ամբողջ հեղուկը վերջնականապես եփվելով քաշվի և հաճարը կլինի պատրաստ։ Ընդհանուր առմամբ հաճարը ես եփեցի գումարած ևս 10-15 րոպե, դա կլինի մոտավորապես 1 ժամ, 1 ժամ 10 րոպե, առավելագույնս, ավել իմաստ չունի։ Այսպիսով կհանդիպենք արդեն սեղանի շուրջ և քյուֆտայի և հաճարի պատրաստ լինելուն պես։ Սոխը տվել է իր ամբողջ համը հաճարին, դե ինչ հարգելետևորդներ, ուտեստը ստացվել է պարզապես ֆանտաստիկ, ապայման փորձեք, հատկապես պատրաստեք հաճարը իմ այս բաղադրատոմսով, վայելեք քյուֆտայի հետ, եղեք համարձակ խոհանոցում, չենք մոռանում սեղմել լայք իմ այս և նախորդ տեսանյութի ներքևի հատվածում, ինչպես նաև սպասել իմ հաջորդ հետաքրքիր նոր տեսանյութերին։ Ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախուժակ և մինչ նոր հանդիպում։